երջանկությանը, ոնց որ ձեր աչքերը բացվելու է եւ դուք հասկանալու եք, որ իրոք ձեր կողակիցը, ձեր ամուսինը, ձեր կինը դա այն մարդն է, այն ամենալավ որոշումն է, այն լավ ընտրությունն է, որը տիեզերքը ձեզ տվել է։ Այն այրուզները, ովքեր որ ամուսնացած չեն, սիրելի այրուզներ, 2026 թվականի հունիս ամիսը ձեզ համար լինելու է ճակատագրական, դա եւ աղջիկներին է վերաբերվում, եւ տղամարդկանց է վերաբերվում։ Իմ կանխատեսումները բոլոր սեռի ներկայացուցիչների համար է։ Ցույց է տալիս, որ հանդիպում է լինելու, ճակատագրական հանդիպում է լինելու, երջանիկ հանդիպում է լինելու, ամուսնության առաջարկություն է լինելու, պսակադրություն է լինելու։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուզների ֆինանսական ոլորտում 2026 թվականի հունիս ամսին։ Հնարավոր է պայմանագրեր կնքեք, հնարավոր է նոր աշխատանք, հնարավոր է բանկային համակարգի հետ կապված ինչ-որ գումար եք ցանկանում վերցնել, հիպոթեք է հնարավոր ստանաք, հնարավոր է, գիտեք ինչ, հնարավոր է նույնիսկ մեծ ժառանգություն ձեռք բերեք։ Գիտեք ինչ, սիրելի այրուզներ, ճիշտ է, դուք լավ մարդիկ եք, աշխատող անձնավորություններ եք, գործող ձեր էներգիան գնում է դեպի ստեղծագործելու, ավելի լավ գործունեությամբ զբաղվելու։ 2026 թվականի հունիս ամիսը ձեր այդ գործունեությունը, ձեր այդ գործունեությանը հովանավորելու է նաև տիեզերքը։ Տիեզերական միջամտություն է լինելու եւ ձեր այդ հաջողությունը, ձեր այդ գործունեությունը ավելի է բազմապատկվելու եւ ավելի շատ ֆինանսական հնարավորություններ է բերելու։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի այրուզների առողջական ոլորտում 2026 թվականի հունիս ամսին։ Ապաքինում, լավացում, գիտեք ինչ, դուք հնարավորություն կունենաք, հնարավոր է, հա, ինչ որ ցանկանում եք երկար ժամանակ ինչ որտեղ այցելել, ձեր իմինը, ձեր հենց առողջական ոլորտը բարելավելու, դա հնարավոր է առողջարան լինի, դա հնարավոր է ծով լինի, ծովափ լինի, որտեղ որ դուք կկարողանաք ձեր առողջականը ավելի լավացնել։ Այո, սիրելի այրուզներ, այդ հնարավորությունը լինելու է։ Այն այրուզները, ովքեր որ ունեն առողջական խնդիրներ, դուք այդ առողջական խնդիրներից ձերբազատվելու եք։ Ոնց որ հին վերարկուն ձեր վրայից հանելու։